لروتون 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 لاب جورجا ناخ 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 هرگلی گورتن کنش هرگلی گورتن کنش لاب مات ناخ جورجا مات اتکر کر می بار با که کلی گیورک هنگیست می بار کن می بار کن می بار کن مات جورجا هنگیست لاب جورجان مات لاب مات هلا می واکه بور وکلی هنگستات سک بولورت مات هنگستات سک مات بولورت هنگستات سک مات جورجان هنگستات سک پاو سو کسیان پاو سو کسیان پارون سو کسیان پارو سو کسیان پارو سو کسیان میاد بولر هنگستا چک میاد جورج جان میاد دات هرچ ریک گورال ایرار ویرا وریل دات هرچ ریک جورج جان دات هرچ ریک تیسک جورج دوک می بان خنده میاد لسک یروانه هیما نایوما اس نیسته Երևան ցիները հիմա նայում են այդ նիստը, սա բոլոր կողմերին ա վերաբերվում, սա բոլոր կողմերին ա վերաբերվում։ Ժորջ ջան, մի րոպե, նկատողություն անում եմ, հիմա դուք, հիմա ձեզ էլ պետք է բոլորիդ էլ նկատողություն անեմ, որովհետև դուք էլ կորեկտ չեք պահում, Տիկին Խաչատրյան, պարոն Սուքյասյան, դուք ստանում եք նկատողություն, հանգիստ միատ, ժորդ, հասկացանք, լսեցինք, սո, ես պարը դուս եկավ, հասկացանք, նստեք, նստեք, ժորդ, ավարտեցինք, Տիկին Խաչատրյան, ավարտեցինք, Տիկին Խաչատրյան ավարտեցին։ Պարոն Կուբացյան, միաց դուք էլ էլի խնդրում եմ միաց պարոն Կուբացյան։ Նստեք, նստեք։ Ժորջ ջան, նորից հիշեցնում եմ, հարգելի գործընկերներ, ավականու, հարգելի անդամներ, խնդրում եմ, հորդորում եմ, կոչ եմ անում, մի անցեք այդ լեքսիկոնին, մի վիրավորեք իրար, Երևան քաղաքը մեզանայում և իրապես հարգելի գործընկերներ շատ տգեղա դա դիտվում, խոսումա մեր բոլորի մասին վատ, մեր բոլորի, սկսած ինձանից, ես խնդրում եմ զերծ մնալ նմանատիպ խոսույթից, պիտակավորումներից, իրար նկատմամբ լինել հարգալից, խոսքը կարող է լինել քաղաքական, սուր քաղաքական, բայց կորեկտ, Ժորջան, հիմա չենք շարունակում, չէ, չենք շարունակում, ինչը, չէ, ով է շպրտել, շատ լավ, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, իրար վրա գրիչ մի շպրտեք, իրար մի վիրավորեք,